2009 թիվը Ալբերտը, Անգելինաս 10 թիվը, Մհերս 2012 թիվը, Նվերը 13 թիվ, Կարինեն 14 թիվը ու Արտուրը 16 թիվ, Ռոբերտը 17 թիվ, Լարիսաս 18 թիվ, Դավիթս 21 թվին ծնվեց։ 7 տղա եւ 3 աղջիկ, ավագը 16 տարեկան, կրտսերը մի քանի օրական է։ Հայկը տեղահանված ընտանիքի 10-րդ երեխան է։ Լույս աշխարհ էր եկել Վանաձորի բժշկական կենտրոնում 3 կիլոգրամ 100 գրամ քաշով եւ 51 սանտիմետր հասակով։ Երեխաներից երկուսն ուսանող է, 6-ը դպրոցական, մեկն էլ մանկապարտեզ է հաճախում։ Ամսի 15-ին իրիկուն եկանք, մեկ անց 10 մտանք հիվանդանոց, այնա լուսաբացին 8-ին 20 պակաս ծնվեց։ Մեծից փոքր շատ ուրախ եմ։ Իրանք որոշեցին երեխեքը, ասեցին Հայկ ենք ուզում դնեն։ Թիխի, չգիտեմ։ Ես էլ երեխաներիս սրտով եմ գնում։ Բայց Հայկս որ ծնվեց, մի ուրիշ կերպ տոտունը ավելի լավ ուրախություն բերեց։ Ղարաբաղից տեղահանվելուց հետո ընտանիքը հաստատվել էր Վանաձորում 4 սենյականոցում։ Հոգսերը շատ են, բայց տիկին Գոհարը համոզված է, միասին բոլոր դժվարությունները կարող են հաղթահարել։ Ասում է, կարևորը խաղաղություն լինի, կաշխատեն, կապրեն։ Մենք կարող է, հա, շատ բան ասեն, շատ երեխա ունեք, ոնց են պահելու, բա սենց, բան հենց, կապ չունի։ Ամեն ծնող ուզում է, որ իր երեխան լավ լինի։ Սիրում եմ երեխեք, շատ սիրում եմ։ Ու մենակ իմ ինչի ու բոլոր երեխաներին միշտ ցանկանում եմ լավը։ Եվ մոր, և երեխայի առողջական վիճակը բավարար է, սպասում են տուն գնալուն։ Քույրերն ու եղբայրները փոքրիկ Հայկին սրտի թրթիռով են սպասում։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։